կառավարության մակարդակով, նախագահի մակարդակով իրենք կասեն բացումը երբ են գալու անեն, լենտը երբ են գտնելու, այնքան որ ուզեցա որ դուք իմանաք։ Սա Հայաստանի Հանրապետության նախագահի նախաձեռնությունն է, ես էլ նպաստել եմ նրան, որ ծրագիրը հասցնենք ավարտին ողջամիտ ժամկետներում։ Իհարկե ստացվեց իմ մոտ, եթե 12 թվականին դուք ինձ ձայն տված չլինեք, ես ազգային ժողովի պատգամավոր չլինեի, միգուցե սա ձգձգվեր, որտեղ ինքներդ էլ գիտեք, մեծ գումարներ են ներդրվել, այսօր մենք պատերազմող երկիր ենք, գումարները մեր համար անհրաժեշտ են, միտված մյուս ոլորտներին, բայց ես կարեցա իմ ձեր տված քվեով իմ ազգային ժողովի պատգամավորի ստատուս ասածը, մանդատ ասածը օգտագործել, որ այս հրաշք կառույցը ծառայի մեր քաղաքին։ Այս հրաշք երեխեքը փողոցից կդրվեն, համակարգիչներից կդրվեն, գան զբաղվեն առողջ ապրելակերպով, հեռուստացույցով բոլորս նայում ենք օլիմպիական խաղերի հաղթողներին, աշխարհի Եվրոպայի հաղթողներին։ Ես վստահ եմ, որ այս երեխեքի մեջ էլ լինելու են նման մարզիկներ, որ մեր երկիրը, մեր դրոշը, մեր հիմնը բարձրացնելու են։ Ես ձեզ խնդրում եմ, ուղղակի սա ընդունեք որպես չգիտեմ, Հայաստանի Հանրապետության նախագահից իմ կողմից ձեր քաղաքին նվեր, այն ինչ որ պարապելու ենք, Արոն ջան, դուք որպես նշամատիվ մարզիչ, մեր մյուս մարզիչն ուր է Արթուրը Ծատելյանց, թե չի, Արթուր ջան, արի, Հոսեփ ջան, արի, ուզում եմ բոլորդ իմանանք, Ահարոնին բոլորդ լավ գիտեք, մեր երկար տարիների մեր մարզիչն է, ունի արդյունքներ, Ծատելյանը նույն ձևի մեր մարզիչներից է, Հովսեփը Հովսեփյան, մեր ռայոնի, մեր շրջանի Արուջ գյուղից է, բայց քանի որ մենք ունենք հունարոմեականից Ահարոն, ունենք հունարոմեականից Արթուր Ծատելյան, բայց ազատ ոչ աշտարակ քաղաքից չունենք։ Խնդրել եմ մեր Հովսեփին Հովսեփյան, Եվրոպայի հաղթող, երկար տարիներ աշխատել է ազգային հավաքականի որպես երկրորդ մարզիչ, Բաղդադյան Արայիկի հետ ունեցել են օլիմպիական խաղերի մրցանակակիրներ, աշխարհի Եվրոպայի չեմպիոններ, խնդրել եմ որ գա մեր ազատ ոճը նաև մեր աշտարակում զարգացնենք, հունարոմեականը փառկացու երկու հատ լավ տղեկ ունենք, իրանք զարգացնում են, ազատ ոճն էլ Հովսեփն է լինելու, էլի ունենալու են 2-3 մարդ, նաև ծանրամարտը խնդրել եմ, քանի որ էլի աշտարակում չունենք ծանրամարտի մասնագետ, դա անելու են գնաց մի քանի տարի հետո այս երեխեքից են ծնվելու, այս երեխեքից են լինելու մեր ապագա մարզիչները, մեր ապագա աշխարհի Եվրոպայի հաղթողները, դրա համար ծանրամարտը խնդրել եմ մեր Ռիփսիմեի Խոշուդյան, որ ինքը իր ամուսնու հետ խմբակներ բացեց դե, օլիմպիական խաղերի մրցանակակիր աշխարհի Եվրոպայի հաղթող Ռիփսիմեին ինձ թվում է լսել եք, գիտեք, ուզում եմ մասնագիտական լինի, էլի, մարդիկ որ գան, երեխեքը գան ոչ թե պարապեն ոստը ուժեղանալու համար, ուզում եմ պարապեն, որ մեր երկիրը, մեր դրոշը, մեր հիմնը բարձրացնեն։ Պլյուս դրան առողջ ապրելակերպ նաև լինելու են շախմատի լսարանը անմիջապես 5 մետր հեռավորության վրա կարող եք նայեք։ Էլի շախմատը կխնդրեմ շախմատի ֆեդերացիայից, որ համապատասխան բարձր որակի մարզիչ ուղարկեն մեր մոտ, որ մեր երեխեքը շախմատի էլ գնան, լինելու են խաղային ձևեր, լինելու է սամբո, ձյուդո, բոքս, եթե ձեր մեջ կան նման մասնագետներ, որ կարող մեր երեխեքին օգնեն, խնդրեմ։ Պլյուս դրան ասեմ, որ մեր քաղաքում ավելացել է մոտավորապես 40 աշխատատեղ։ Մենք իմաստեղ այս կառույցը, որ մասնագիտական է, եթե ունեք մասնագետներ ուղարկելու օրգան, մենք ունենք աշխատատեղերի աշխատողների կարիք, թող գան օգնեն մեզ, մենակ խնդրեմ երեխաներին, մարզիչներին, այս կառույցը մի քիչ ուշադիր լինեք, բնական սպորտայինակ, չջարդենք, չքանդենք, չփչացնենք, պլյուս մենք ինչ ունենք դնենք, ավելի ծաղկացնենք, ավելի նաև ծրագրեր ունենք, նախնական պայմանավորություն ունեմ Հայաստանի Հանրապետության նախագահի հետ, նախնական ծրագրեր ունենք, որ կողքի նիսակառույց շենքներ ապագայում դա էլ ուզում ենք ծածկավ լողավազանում, ուզում ենք մի քանի ճաշարանով, իր սենյակներով, ոնց որ ապագայում սարքենք հավաքականների կենտրոն, որ հավաքներ լինեն տարբեր մարզաձևերից, շտանգից, բարվից, բոքսից, ուզում եմ, որ քաղաքը շփվի մեր սպորտային աստղերի հետ, երբ որ հավաքներ կազմակերպեն, մեր հետ
սպորտային աստղերի որ հերոստատուցով ենք տենում, ստեղ երբ որ տեղափոխվեն հավաքների, քայլեն աշտարակ քաղաքում, մեր երեխեքը իրանցից օրինակ դրեցնեն, իրանց հետ շփվելուց լավ կզգան, մի խոսքով ժողովուրդ ջան, իմացեք, որ այս կառույցը ծառայելու է մեր աշտարակ քաղաքը։ 15 օր հետո ինձ թվում է պաշտոնական բացումը կանենք, բոլորը ներկա կլինեք, ուզում եմ որ արդից օգտվել մենք բոլորը շնորհակալ լինենք մեր նախագահին, որտեղ լիքը բան ունենք անելու։ Լողավազան ունենք սարքելու դուսը, եթե լողավազանն էլ եղավ, նաև ունենանք մասնագիտական լողի պարամիտներ, ինձ թվում է բոլորդ գոհեք, որ ասեկոսներ կան պատգամավորը ընտրվում է ոչի բան չանում, ես եզակի պատգամավորներից եմ, որ իսկականից հետամուտ եմ եղել, հասցրել եմ այս հրաշք շինությունը իր ավարտին։ Հիմա պետք է օգնեք դուք մեզ Ահարոնին, որ մեր երեխեքը հաճախեն, կդրենք փողոցից, մեր լեզվով ասած կդրենք փողոցից, որտեղ այսօր ես էլ 3 երեխա ես ունեմ, մի քիչ որ ուշ եմ գնում տուն աշխատանքի բերումով, գինս բողոքումա, որ երեխեքը համակարգիչից ու հեռախոսների մեջից չեն գալիս, դա ամեն ինչ չափի մեջ ճիշտ է, եթե չափն ասում են, դա արդեն առողջական միտեղ մեր երեխեքին հենց անենք, որ ազատ ժամանակը ինչքան անցկացնեն մարզակ դրոցում, մարզակառույցում։ Խմբերը լինելու են անվճար, ոչ մեկ վարձ չի տալու, գալու են անվճար, պարապելու են, ամեն ինչ ես էլ որպես արդի գիտեն, ես Սևան համատեղության կարգով Սևան մարզական ընկերության հասարակական կազմակերպության նախագահն եմ, որը որ զբաղվում է պրոֆեսիոնալ սպորտով, հանձնվել է Սևան մարզական ընկերությանը, իհարկե որ կառույցով օգտվելով ելի ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ Հայաստանի Հանրության նախագահին, որ վստահել է նման կառույցը մեր կազմակերպությանը, իմացեք, որ բացի սպորտից ստե ուրիշ բան չի լինելու։ Ծառայելու է մեր երեխեքին, մեր տարածքի ժողովրդին։ Ես պրոստը ձեզանից խնդրում եմ, որ ձեր երեխեքին ուղարկեք հանգիստ, խղճով, որ կան երեխեքը պարապեք դրանց։ Այսքանով ուզեցա, որ այնքան